Սելա բադագիցներ, սելա այորդիներ, գողջունենք ձեզ մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի բադվական անունով։ Գողջունենք նաև բոլոր անոնք, որոնք գեհդևին մեզի համացանցի միջոցով եւ կամ ICFN Get TV միջոցով։ Ուր որեք աշխարհի ովևէ մեկ անկյուն, Աստված օրհնեցես, առողջ բահե, հավատքով բահե։ Եվ ամեն օր աչքերիդ կփանակ աղոթքով Աստծո փառք տվեք։ Քիշերը բիտքնանակ աղոթքով Աստծո փառք տվեք։ Առանց Աստծո մենք ոչինչ ենք։ Մեր բաշտամունքները կշարունակվին ամեն գիրակի։ Ժամը 9:45 ունենք անգլերեն լեզվով բաշտամունք, ժամը 11-ին հայերեն լեզվով բաշտամունք։ Կանք եւ միասին զասված բաշտենք, զասված մեծարենք։ Երեքշաբթի օր հայկական Սուրբ Ծնունդ մեր միության բոլոր եկեղեցիները կհամախմբվին հոս ունենալու Սուրբ Ծննդյան հատուկ պաշտամունք։ Երեքշաբթի երեկոյան ժամը 7-ին, ուր նաև դպրոցի երկու պարքինգներն ալ վարձված է, հետևաբար մտահոգություն չունիք, ձեր ինքնաշարժները ուր պիտի դեղավորեք, ապահով է, կանք եւ միասին հայկական Սուրբ Ծնունդի առիթով միասին փառք տանք խաղաղության իշխանին։ Իս շաբաթ օր դիգիներու ամսվա Աստվածաշունչի սերտողությունը դեղի կունենա ժամը 9:30, շաբաթ 9:30։ Իսկ այս շաբաթավերջին մեր երդասարտները նաև գլան կյամփարև համասարանականներու համակումարին, հետևաբար բոլոր այն երդասարտներ, ունիկ բարեկամներ, երդասարտներ, հարազատներ այդ տարիքին անպայման թողարկցանակցին կյամփարևի այս հատուկ համակումարին, երդասարտերու համակումարին, համասարանականներու, որովհետեւ նաև իրարու հետ գարենան Աստծո խոսքը լսել եւ Աստծո ջամփուն մեջ շարունակել մեծնալ։ Եվ գալիք շաբաթներուն նաև կյամփարևի ծմերնային ծրագիրներն է փոքրերու, բադանիներու եւ այլն։ Այս բոլորին մեծ սիրելիներ Աստծո փառք կտանք եւ գաղութենք, որ Տերը բահաբանը լա մեր ժողովրդին ամենուրեք ամենտեղ։ Աստուծո սրբազան խոսքը այսօր կգարտացվի Հովաննու ավետարանեն, բայց պիտի գարտամ Աստծո խոսքը Բադկամին միջոցով։ Այսինքն Հովաննու առաջին գլուխ առաջին 18 համարներն են, որ Բադկամին միջոցով պիտի անդրադառնանք Աստծո խոսքին։ Սելներ գիտենք, թե լույսը բոլոր ժամանակներուն մարդկային հույսի խորակույն խորհրդանիշն է։ Հետաքրքրական է։ Մենք մոմ գվարենք ուրախության ադեն եւ նաեւ մոմ գվարենք դխրության ադեն։ Եվ սուքի մեջ ենք։ Իրականության մեջ երբ խավարը մթությունը մեզ անհանգիստ կնե, ինքնաբերաբար ագամա լույսը կփնտրենք, որովհետև խավարը մթությունը գծածկե, գշփոթեցնե, գսպառնա, իսկ լույսը գհայտնե, գարաչնորթե, կյանք կբարգեւե։ Երբ Հովաննու ավետարանը գարտան, կտեսնենք, թե Հովանես ավետարանիչ իր ավետարանը չսկսիր մույսներուն նման, Մատթեոսի, Մարկոսի, Ղուկասու, չսկսիր մսուր, չսկսիր հովիվներ, ռեշտակներ, այլ հավիտենականությամբ կսկսի։ Անմեզ գտանի Փեթլեհեմեն անտին, ծնունդեն անտին, նույնիսկ արարչութենեն անտին եւ գհրճագե հետեւյալ ճշմարտությունը։ Լույսը խավարի մեջ գլուսավորեր ու խավարը զանիկա չջանցավ։ Այսինքն, առաջին, լույսը հավիտենական եւ աստվածային է։ Առաջին գլուխին առաջին 3 համարներուն մեջ կտեսնենք սկիզբեն էր բանը ու բանը Աստուծո կով էր եւ բանը Աստված էր։ Ուրեմն երբ որ այս հատվածը գարտակ Փան բառը հանեցեք եւ դեղը դրեք Հիսուս։ Եվ հոն կտեսնենք, գսե Հիսուս, սկիզբեն էր Հիսուս, Հիսուս Աստուծո կով էր եւ Հիսուս Աստված էր։ Ավետարանիչը դիտումնավոր գերբով կհիշեցնե ծննդոցի առաջին գլուխը։
թե նախքան ստեղծագործություն, նախքան ժամանակը, նախքան պատմությունը, բանը Հիսուս գոյություն ուներ։ Ուրեմն Հիսուս Քրիստոս ստեղծված արարած մը չէ, հավիտենական Աստված է։ Բանը հունարեն լոգոս կնշանակե Աստուծո ինքնահայտնությունը։ Ուրեմն Քրիստոս բարձրապես լույսի պատգամավորը չէ, այլ Աստուծո լույսը մարմնացած։ Եվ ամեն բան իր միջոցով ստեղծվեցավ։ Ամեն բան անով եղավ, եւ առանց անոր բանը չեղավ, ինչ որ եղավ։ Սիրելիներ, ինչպես Արարատ լեռը դարեր շարունակ կգանքնի իբրև վգա մեր ժողովրդի պատմության, նույնպես դեռ Հիսուս Քրիստոս գանքուն է բոլոր ժամանակներն առաջ։ Լույսը չսկսիր մեր պատմութենեն, այլ լույսը մեր պատմությունը գլուսավորե։ Մտածենք արևի մասին։ Երկիրը չարդացեր արևի լույս։ Երկիրը լույս կստանա։ Նույնպես աշխարհը չստեղծեր ճշմարտություն, այլ ճշմարտությունը դեռ Հիսուս Քրիստոս է կստանա։ Ուրեմն երբ մարդը արածը փորձե ապրիլ առանց լույսի, կնշանակե թե անգփորձե գոյատևել առանց արևի։ Եվ բոլորս գիտենք, թե առանց արևի աշխարհը կքանթվի։ Սիրելի հավատացիներ, հավատքը մեր զասված փնտրելեն չսկսիր, այլ Աստուծո հայտնությունը գիտակցելեն եւ ընդունելեն։ Լույսը մեր արտոնության գարիքը չունի գոյության համար։ Լույսը մեզ կհրավիրե պատասխան տալու եւ հարցում այսօր. ինչ է պատասխանդ լույսին։ Գնդունիս թե գմերժես։ Երկրորդ, կյանքը առանց լույսի խավար, որ կնշանակե թե լույսը կյանքի աղբյուրն է։ Չորրորդ համարին մեջ կգարտան կյանքը անով էր ու կյանքը մարդոց լույսն էր։ Ավետարանի չէ։ Կգաբե կյանքը եւ լույսը։ Առանց դեռ Հիսուս Քրիստոսի կյանքը կգործընծնե իր իմաստը, կգործընծնե իր ուղղությունը եւ կդառնա դադարք գոյություն։ Հոս կյանքը անշուշտ կենսաբանական, բարձրապես biological կյանքի մասին չի խոսել։ Աստուծո կողմէ նախադեсվող կյանքի լիարժեքություն։ Եվ լույսը կհայտնե, թե կյանքը ինչ իմաստ եւ արժեք ունի։ Բոլորս գիտենք, թե փույսը գրնա առողջ երևնալ, բայց եթե ան բավականաչափ երկար մնա մթության մեջ, փույսը արեք եւ մութ սենյակի մեջ բահեցեք։ Եվ պիտի տեսնենք, թե շրջամը ետք, պիտի թողվի, պիտի մեռնի։ Այսօր մարդիկ արդակնաբես գրնան երևնալ հաճող, գրնան ուրախ երևնալ, բայց ներքնաբես հոգևորաբես մեռած առանց Քրիստոսի։ Դժբախտաբար այսօր մարդիկ կյանք կփնտրեն շատ արագ հարստանալու մեջ, շատ արագ զարդուղի միջոցներով արագ հաջողիլ։ Կամ կյանք կփնտրեն հաճույքի մեջ, փառքի մեջ, իշխանության մեջ, բայց կմոռանան, թե միայն դեռ Հիսուս Քրիստոս կսե ես եկա, որ կյանք ունենան եւ ալ ավելի ունենան։ Սելներ միայն Քրիստոսի լույսը կյանք կուտա։
ոչ թե միայն մեր մարմնին, այլ հոգին։ Եվ հարցում այսօր, ուր եւ ինչ բանի մեջ կյանք կփնտրես։ Երրորդ կետ։ Լույսը խավարի մեջ գփայլի։ 5-րդ համարին մեջ կգարտանք լույսը խավարի մեջ գլուսավորեր ու խավարը զանիգա չջանցավ։ Անշուշտ ավետարանի չէ խավարը չի ժխտեր։ Խավարը իրական է։ Մեղքը, դարաբանքը, մահը իրական են։ Սակայն վերջնական չեն։ Խավարը գխորհրդանշե Աստծո թեմ ապստամբություն։ Բայց լույսը գշարունակե փայլիլ։ Եվ խավարը չի կրնար մարել, ոչնչացնել լույսը։ Միան գփորձե դիմացել։ Երբ մութ սենյակ մտնեք, չենք բայկարիր մթության թեմ։ Երթանք մադերդից գտնեն գոջագին վրա, որբեսի հոսանքը կա, լույսը լա։ Լույսը չի բանակցիր խավարին հետ։ Լույսը եւ խավարը միասին չեն գնալ ընթանալ։ Երբ լույս կա, խավար չկա։ Լույսը բարձրապես ինքնաբերաբար գփայլի գլուսավոր է։ Մեր ազգի պատմութենեն օրինակ առնենք։ Հայ ժողովուրդը ցեղասպանության, համայնավարության եւ դարբեր տեսակի հալածանքներու խավարին մեջ ապրեցավ, սակայն հավատն ու եկեղեցին չմարեցավ։ Փոխարենը բազմապատկվեցավ։ Եկեղեցիներ կանթվեցան, նոր եկեղեցիներ շինվեցան։ Ժողովուրդ կորսվեցավ, նոր ժողովուրդներ, նոր ժողովուրդ, հավատքի ժողովուրդ։ Ինչու՞։ Որովհետև Քրիստոսի լույսը երբեք ամբողջությամբ չի մարիր։ Բայց զգուշ պետք է լանք։ Մեր անդարբերությամբ, մեր անձնասիրությամբ, մեր ցուցամոլությամբ, շռայլ եւ զեղ կյանքով մենք մեր ցերկով չփորձենք մարել Տեր Հիսուս Քրիստոսի լույսը։ Միշտ հիշենք, քրիստոնեական հույսը հետևյալն է. խավարը ժամանակավոր է, լույսը հավիտենական է։ Իսկ եթե մերժենք լույսը, ողբերգության մեջ կլանք։ 11-րդ համարը գսե իրեններուն եկավ, սակայն իրենները զինք չընդունեցին։ Ամենեն մեծ ողբերգությունը խավարը չէ, լույսը մերժելն է։ Երբ Քրիստոս կմերժենք, մեծագույն ողբերգությունն է։ Գրնանք եկեղեցի երթալ, գրնանք աստվածաշունչ ունենալ, գրնանք դոն եւ դոներ բահել, գրնանք հոգևոր բարեր կործածել, բայց Քրիստոսը ընդունած չենք։ Արտաքին լույսը առանց ներքին լույսի, առանց Քրիստոսի դադարություն է։ Ինչպես որ հիվանդը գմերժե բուժում, նույնպես մարտարածը շատ հաճախ գմերժե Քրիստոսը, որ միայն ինք կարող է լուսավորել, եւ միայն ինք կարող է ներքնաբես բժշկել։ Այսինքն Տեր Հիսուս Քրիստոսի ծանոթը լալը բավարար չէ։ Իրականության մեջ սատանան ալ գիտե Հիսուս կա, չարն ալ գիտե Հիսուս կա։ Տեր Հիսուս ընդունել պետք է։ Այս է մարդահրավերը։ Հերվեն հերու ճանչնալ չի բավեր, ընդունել որպես Տեր եւ Փրկիչ։ Եվ այն ադեն լույսը մեզ Աստուծո որդիներ կդարձնե, որոնք որ զինք ընդունեցին, անոնց իշխանություն տվավ Աստուծո որդիները լալու։
Եվ խոսքը դեսնենք ողբեր կութենե շնորհք։ Այսինքն սիրելիներ փրկությունը գարելի չէ վաստգիլ ժառանգությամբ։ Իմ մեծ հայրս հավատացյալ է, չի նշանակեր թե ես հավատացյալ եմ։ Իմ մեծ հորս հայրը այս է, չի նշանակեր ես այս եմ։ Ոչ ալ մարդկային չանքերով։ Վերստին ծնունդը Աստուծո շնորհքին գործն է եւ ոչ թե մարդկային արժանինքներով։ Որդեգրություն ամեն բան կփոխե։ Անուն, ժառանգություն, ինքնություն եւ հավատացյալը խավարեն լույսի։ Աստուծո ընտանիքին մաս կգազմե։ Գիտեք, եթե հայ որդերու պատմություններ քիչ մը սերդենք, ցեղասպանութենեն յետք, կտեսնենք հայ որդեր երբ նոր ընտանիքներու մեջ որդեգրվեցան, նոր անուն ունեցան, նոր աբակա ստացան, նույն վիճակն է, Քրիստոսով մենք ալ նոր ինքնություն կունենանք։ Ուրեմն անցյալը չի սահմանափակեր մեզ, չի սահմաներ մեզ, ցախողությունները չեն զրկեր մեզ որակազրկումները, լույս ստանալը գտարցնե Աստուծո որդի։ Անցյալը թոքուտ չունի, ներկան այսօր լույսն է, որ քեզ լիարժեք որդի գտարցնե։ Եվ լույսը մարմին եղավ։ Լույսը մարմին եղավ, մեր մեջ բնակեցավ։ Այս է ավետարանին սիրտը, սիրելիներ։ Աստված երկինքեն հրաման չղրկեց։ Ինք եկավ աշխարհ, մեր խավարին մեջ մտավ, մեզ փրկելու համար։ Ուրեմն Աստված հեռու չէ։ Երբ ցավի մեջ ենք, նեղության մեջ ենք, դժվարության մեջ ենք, դակտաբի մեջ ենք, հիվանդության մեջ ենք, մարդկային օրենք հարցնենք Աստված ինչու մեր երեսին չի դարձներ, չի նայեր մեզ։ Ինչու այս բոլոր բաները կբադային։ Սիրելիներ, Աստված կհասկնա դառաբանքը, կհասկնա փորձությունը, կհասկնա մեր վիշտը, կհասկնա մեր ցավը, կհասկնա մեր գորուստը, կհասկնա մեր ցախողությունները։ Բայց վստահ լանք, որ լույսը Տեր Հիսուս Քրիստոս ներսեն գիտե խավարը եւ միշտ պատրաստ է լուսավորելու։ Եզրափակենք։ Լույսը ներկա է։ Լույսը եկած է։ Գասկած չկա։ Լույսին քալը ճշմարտություն է։ Սակայն հարցը այն չէ, թե արդյոք լույսը կփայլի։ Հարցը այն է, թե արդյոք մենք կքալենք լույսին մեջ։ Լույսը կա, բայց մենք ուր կքալենք, խավարին մեջ, թե լույսին մեջ։ Այսօր Սուրբ Ծնունդ, Գանցատարնանք հայկական Սուրբ Ծնունդին եւ աշխարհ ցավի սիրտ դարբեր տեսակի խավարներու մեջ։ Բادرազմներ, անարդարություններ, վախեր, բաժանումներ, հուսահատություններ, անորոշություններ։ Եվ մենք ալ այս աշխարհին մեջն ենք։ Եվ Տեր Հիսուս գրավիրե զիս, քեզ ամեն մեկս, գրավիրե մարդը առածը եւ գսե. Ես եմ աշխարհի լույսը։ Անոր իմ յետևես կուքա, խավարի մեջ պիտի չքալե, հապա գենաց լույսը պիտի ունենա։ Ուրեմն առանց Քրիստոսի, առանց լույսին ծնունդը կվերածվի բարձրապես դոնիմը, ուր միայն գերուխում, զվարճություն եւ ապա հաջորդ օրը depression, վհատություն եւ ամեն բան կմոռցվի։ Սիրելի հայրենիներ, ընդունեցեք լույսը, վստահեցեք լույսին եւ լույսով լուսավորված ցոլացուցեք լույսը ձեր ընտանիքին, ապրած միջավայրին, շրջապատին, խավար մութ ապրող ժողովուրդին, ինչպես որ լուսինը գցոլացնե արևը, թող մեր կյանքը
ցոլացնե դեր Հիսուս Քրիստոս, որովհետեւ ուրիշներ տեսնեն ոչ թե մեզ, տեսնեն դեր Հիսուս Քրիստոս ճշմարիտ լույսը եւ ունենան ճշմարիտ կյանք։ Այս հավատքով, այս գիտակցությամբ գողջունենք ձեզ բոլորդ եւ գավեդենք ասելով Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Ցեզի մեզի մեծ ավետիս օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Ամեն։ Գմոդանանք Տերոջ Սուրբ Սեղանին մասնագից դառնալու։ Անիր կյանքը տվավ, որպեսզի նոր կյանք ունենան։ Գրավենք մեր եղբայրները, որպեսզի Avčev kan Սուրբ հաղորդության համար։ Սիրելիներ, մեր դերը մատնված գիշերը հացը գարնե, փաշագը գարնե եւ գկոհանա ասելով, այս է իմ մարմինս, որ կգդրվի խաչին վրա, այս ռեգզիս հիշելու համար։ Կմասնագից կդառնանք Տերոջ Սուրբ Սեղանին, մեր սեղանը չէ, Տերոջ սեղանը, եւ ինքն է որ գսե եկեք ինձի հոգնած եւ բեռնավորվածներ։ Եվ ես ձեզի նոր կյանք, լուսավոր կյանք, հաղթական կյանք կտամ։ Բոլոր անոնք, որոնք մասնավոր արգելքը չունին, հրավիրված եք Տերոջ Սուրբ Սեղանին մոտենալու ապաշխարությամբ, սուրբ կյանք ապրելու մտածությամբ, թող բարեաճին ոտքի ելնել։ Մեր Տերը մեր Աստվածը ահավասիկ քու ժողովուրդդ իրենց հոժար կամքով, ապաշխարությամբ, սուրբ կյանք ապրելու մտածությամբ գուկանք ներկայությանդ մեջ։ Խոստովանանքով գուկանք ները մաքրե սրբե եւ արժանացուր մեզ քո արքայությանդ։ Եվ քու գամքդ փարի հաճելի գադարյալ օրհնյալ է մեր կյանքերում եւ մեր ընտանիքներում մեջ։ Դեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Մեր Տերը մատնված գիշերը հացը գարնե գկոհանա։ Հետևելով մեր Տերոջ օրինակին գկոհանանք։ Շնորհակալ ենք ով դեր գոցած մարմնիդ, որ խաչին վրա մարմինդ գոտրեցիր, որպեսզի նոր կյանք ունենանք։ Մինչ մասնագից կդառնանք քու սուրբ մարմնիդ, օգնե մեզի, հավատարիմ մնալ քեզի, մինչև մահ։ Ամեն։ Եվ ապա մեր Տերը փաշագը գարնե գկոհանա։ Շնորհակալ ենք մեր Տերը մեր Աստվածը, որ քու միածին որդիդ աշխարհ ղրկեցիր։ Խաչին վրա իր մարմինը զոհեց, արյունը թափեց, որպեսզի նոր եւ հաղթական կյանք ունենանք։ Քեզի գուքանք ով Տեր։ Ամբողջ դարին քեզի նվիրած։ Ծնունդովդ կաղաչենք ծնիս մեր մեջ։ Մաքրես, նորոգես, նոր կյանք, հաղթական կյանք շնորհես, քու փառքիդ համար։ Ամեն։
Մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի մարմինը գոդրված խաչին վրա իմ եւ քու մեղքերու թողության փրկության համար միասնաբար Մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսի արյունը թափված խաչին վրա իմ եւ քու մեղքերու թողության փրկության համար միասնաբար Մեր դրոջ սովեցուցած աղոթքը միասնաբար գաղութենք Զիքոյ է արքայություն, զորություն և փառք, հավիտյանս, ամեն։ Եվ ինք խաղաղության աստվածը ցեզ բոլորովին սուրբն է։ Ու ձեր հոգին, մարմինն ու շունչը անառատ բահվին, մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալու ադենը։ Ու հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը Հոր Աստուծո Սուրբ Հոգվույն հաղորդությունը, առաջնորդությունը, պաշտպանությունն ու զորությունը ձեր բոլորին, ձեր ընտանիքներուն, ձեր հարազատներուն հետ լա։ Կացեք խաղաղությամբ։ Ամենագալն Աստված Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի բահե եւ պաշտպանե ձեզ։ Հիմա եւ միշտ հավիտյանս Amen.